երեկո մի քանի հարցի շուրջ եմ ուզում խոսել, ու եթե կոռեկտությանը սահմաններից դուրս եմ գալիս, մի պահ կարող է դուրս գամ։ Ես էլ եմ մարդ, ես էլ ունեմ ներվային համակարգ։ Ուղղակի կներեք, ժողովուրդ, դուք, այլ ոչ թե այն մարդը, որն որ կարող է վիրավորվի իմ ասածիցս։ Ցանկացած մարդ, ում որ կվիրավորեմ, պատրաստ եմ դատարանի դահլիճում պատասխան տալ։ Կամ որպես տեղեն տղու, եթե դուք այդքան կաք։ Ուրեմն, բերեք սկսենք մեկ հարցից, տալով Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Պարոն Նիկոլ Փաշինյան, Հայաստանում կոռուպցիա կա, թե չկա։ Երևի թե հիմա այս տեսանյութը նայելուց կասեք՝ չկա։ Պարոն Նիկոլ Փաշինյան, Գյումրու արտահերթ ընտրությունների ժամանակ վարչական ռեսուրս կիրառվում է, այո, թե ոչ։ Հիմա կասեք՝ ոչ, ես ամենադեմոկրատ ղեկավարն եմ այս պետության, ինձ նմանը չի եղել, չի էլ ծնվի։ Ուրեմն, ժողովուրդ ջան, խնդրեմ ձեզի նաև։ Նախ շնորհակալ եմ բոլորիցդ, ով որ ինձ կնայա։ Շնորհակալ եմ բոլորիցդ, ովքեր որ ինձ փողոցում կմոտենաք, կբարևեք, երկու բառ հետս խորատակ ենենք, բոլորիցդ։ Շնորհակալ եմ, որ դուք ինձ հետ եք։ Ես ինձ դրանով ավելի հզոր եմ զգում։ Երբ որ ես քաղաքով քայլում եմ, մարդիկ մոտենում են՝ Արթուր ջան, Արթուր ջան։ Սա ինձ համար մեծ պատիվ է, երբ որ մի քաղաքի բնակիչներ, ժողովուրդ ինձ հետ ինչ որ հույս են կապում։ Չնայած որ ես միշտ ասել եմ, ժողովուրդ, ինձի հետ հույս մի կապեք։ Ես ինչ որ եկել եմ, կարող է մի օր այդպես երթամ։ Ես ազատ մարդ եմ, պաշտոն չունիմ, ստացած պարտականություններ չունեմ եւ ցանկացած պահ կարող եմ ուղղակի գնամ։ Սա ինչ մնում է իմ անձի հետ կապված։ Եվ մինչև կբացատրեմ, թե որտեղ է կոռուպցիան, որտեղ է ճնշումը, որտեղ է բռնաճնշումը, որտեղ է վարչական ռեսուրսի կիրառումը, կուզենամ մի երկու խոսքով անդրադառնամ մի բլոգերի, որի հետ մի առ ժամանակ առաջ մտերմություն եմ ունեցել, հաց եմ կիսել, եւ այս մարդը, խախտելով այդ բարոյական կողմերը, ելել է սա օրը հացադուլավոր, հացադուլավոր։ Ես դրանից պատ չեմ զգում, ժողովուրդ ջան, մի գցեք ինձ, թե նայեք, էս ինչ կգրե, արդես ինձ սա։ Ես դրանից պատ չեմ զգում, ժողովուրդ։ Հա, ես հացադուլավոր բլոգեր Արթուրն եմ։ Մարդ, ով որ իր առողջության հաշվին փորձեց քաղաքի կարևորագույն խնդիրներից մեկը լուծել։ Հա, ես այդ տղեն եմ, ով որ իր կյանքի հաշվին հարց լուծեց։ Ինչ ունիք էրած դուք, որ ինձ կքննադատեք։ Ինչ ունիս էրած դու, որ կարողանաս ինչ որ տեղ ինձ քննադատես։ Բայց ես մի հատ եմ ոսկե պրինցիպ ունեմ, պապիս սորվեցրած պրինցիպն է, որ մարդու հետ հաց ես կերել, չի կարելի խոսալ իրա մասին վատը, թեկուզ եւ կա դրա պատճառը։ Դրա այս պատճառով փակեմ քեզ թեման, ժողովուրդ, խնդրեմ ինձ մի գրեք ինչ խոսած, ինչ չխոսած, չի հետաքրքրե ընդհանրապես։ Երբ որ բարոյական սավսեմ ինչ որ շեղվավ, այդ վախ նոր ես իմ պատասխանած իրան կուտամ, բայց առերես։ Չնայած որ արդեն է թույլ տվել, բայց լավ, լավ կլռենք։ Ուրեմն տեսեք, կուզենամ մի պահ մի անդրադառնամ այս մարդու հրապարակած ինչ որ հարցումների արդյունքներին։ Չգիտես ինչի մի հատ հարցումների արդյունքներ հրապարակեց, առաջի տեղը Վարդան Ղուկասյանն էր, երկրորդ տեղը Մարտուն Գրիգորյան, երրորդ տեղը Ռուբեն Մխիթարյան, չորրորդ տեղը Սարիկ, վեցերորդ ինքն էր։ Մի նոր հարցում է հրապարակել, որտեղ որ փոխել է դիրքերը, ըստ երևույթին ԿՊ-ին դուր չի եկել իր հրապարակած արդյունքները, նորն է հրապարակել, որտեղ որ Սարիկ Մինասյանը ելել էր երկրորդ տեղ, Մարտուն Գրիգորյանն իջել էր չորրորդ տեղ։ Ուղղակի մի բան եմ ասում։ Ես չեմ հասկնա այդ հարցումներն որտեղից կվերցնեք, Գելապից կվերցնեք, որտեղից կվերցնեք։ Մի հատ սկրինշոթը տեղադրեք։ Ուսեք որ աղբիր ջան, էս ինչ կազմակերպություն հարցում էր, այսպես արդյունքներ է ստացել։ Հակառակ դեպքում կդիտարկվի, որ դուք ձեզի նստածություն կերեք։ Ինչպես կարելի է Սարիկ Մինասյանին դնել մեծ ցուցակի մեջ, որտեղ որ կա Վարդան Ղուկասյան, Մարտուն Գրիգորյան, Ռուբեն Մխիթարյան, Արտյոմ Ղարաղազարյան, Կարեն Սիմոնյան, Արտյոմ Թումանյան, ինչ կարելի է Սարիկին դնել այդտեղ։ Այս քաղաքը հեչ բան չի մոռանա։ Այս քաղաքը գիշե ով է շինել ամենափրկիչ, այս քաղաքը գիշե ով է շինել քաղաքապետարանի շենք, այս քաղաքը գիշե ով է Պերմյակովի ժամանակ, երբ որ ամբողջ ներել էր կերտար ոստիկանության հետ բախման, ով էր այնտեղ են, ով որ այլավ մեջտեղները կայնավ, ուսավ տղեկ, всё, գնացինք տուն։ Այս քաղաքը ամեն ինչ գիշե։ Չկա գեթ մեկ բան, որ այս քաղաքը չհիշի։ Հա, մոռացել էի, պրոստը այնտեղ քսոր Մարտուն Գրիգորյանի ռեյտինգն ընկավ, որ ինքը գնաց Արթուրի հետ փողոցով քայլեց։ Էն օրն է Վարդան Ղուկասյանի հետ էի գնաց, ինչ որ ռեյտինգը չընկա, ռեյտինգը չընկավ Վարդան Ղուկասյանի։ Թե մտածես, որ ինչ կմտածես, չգիտեմ։ Արթուրը գնացել էր, փողոցի վրով հարց էր տվել։ Արթուրը հստակ գիտի ում ինչ հարց կու տա ու ինչ պատասխան կլսի։ Իսկ Մարտուն Գրիգորյանն է այնտեղ էր, ում անվան հետ հարց կար կապված, ելավ եկավ պատասխան տվավ։ Ինչ կար այդտեղ ռեյտինգ գցելու, ռեյտինգ անելու։ Կամ էտա դու չգիտես Արթուրն ինչ ռեյտինգ ունի քաղաք, որ Արթուրի ռեյտինգով դու չես այնտեղ են որ եկեք սեժ ընտրությունների երթամ, արի երկրորդ համարն եղ ինձ հետ, էլի։ Մի խառնեք իրար։ Մի խառնեք իրար։ Փակենք այս թեման։ Հիմա Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն եւ Քաղաքացիական պայմանագրի ղեկավար Նիկոլ Փաշինյան։ Ուզում եմ քեզ մի քանի հարց տամ։ Դու նոր ասեցիր, որ Հայաստանում կոռուպցիա չկա։ Չկա։ Հիմա կասես, Նիկոլ Փաշինյան, համայնքապետերը, որոնք որ ստանում են 350-400 հազար դրամ գումար ամսեկան, ապրելու, գոյատևելու, երեխա մեծացնելու, հազար ու մի պրոբլեմ ունեն այդ մարդիկ տները, կաշառակերություն չկա։ Լուրջ սկսեք, ժողովուրդ։ Պարոն Նիկոլ Փաշինյան, ինչ խեղոր բոլոր համայնքապետերը ձեր նախընտրական հիմնադրամին, որը բացվել է Գյումրու համայնքի եւ Փարակյար համայնքի խոշորացված համայնքների ընտրություններին մասնակցելու, թեկնածուների պաշտպանելու, ծախսերը հոգալու համար, ուշադիր։ Համայնքապետերը 1 միլիոն դրամ մարդ տա։ Ուրդից էս փողը, Նիկոլ։ Մարզպետները մարտա 2 միլիոն դրամ։ Կաշառակերություն չկա։ Ազգային ժողովի պատգամավորները 700 հազար դրամ ֆիքսված գումար է եղել։ Նիկոլ ջան, էս կաշառակերություն չկա։ Էս ինչ փող էր, Նիկոլ։ Նիկոլ։ Գնանք առաջ։ Ախր մենք բան է կեր, ես քիչ մուշուշ կերնիմ։ Նորմալ չեմ կրնա սախ մեկից։ Ախուրյանի համայնք, Ախուրյանի համայնքապետը Զավենը կազմակերպել է, մի հատ, չգիտեմ, նախընտրական շտաբ։ Սարիկի մեկ քարոզ կենե, Գյումրեցուն զանգեք, բարեկամներին զանգեք, Մալիկի քաղաքապետն էլ այդ գործին կպե։ Սախը ԿՊ-ի շահերը կպաշտպանեք, էս ինչ կերեք, տղեկ։ Հələ Զավենին մի կողմ կդնեմ, լավ, համայնքապետ տղա է, ԿՊ-ի անդամ է, մի կողմ կդնեմ, բայց չի կարելի։ Էս Կարեն Ներսիսյանն ով է, Հանրապետական կուսակցության անդամ է եղել, 2017 թվին Հանրապետականի կողմից Մարմարաշեն համայնքում առաջադրվել է իշխանացկցավ տոլի համայնքապետ, տոլի ավագանի։ Սարիկը հանրապետական չէր։ Կարենն է հանրապետական չէր, Նիկոլ ջան։ Էս վարչական ռեսուրս կիրառել չէ, պարոն Փաշինյան։ Ամբողջ մարզը մատնել է անտերության, մարզպետն արձակուրդ է։ Համայնքը, քաղաքը անտերության։ Այսօր մարդը կգրե, զանգել է, կսե՝ Արտուշ ջան, ցավդ տանիմ, կրնաս օգնես, կսեմ ինչ է, մտել եմ, կսե, քաղաքապետարան, ոչ ԺԿՊ-ի ԺՊ-ն կա, ավել չի ժամանակավոր պաշտոնակատար, ոչ օգնականները կան, ոչ բաժնի պետերը կան, կսեմ որ անենք, կսե քարոզարշավի են ելել։ Вы что, ребята? То есть դուք ամբողջ համայնքի կյանքը պարալիզացրել եք ձեր ընտրությունների համար։ Ու մի հատ ձեզի խորհուրդ կու տամ, որ թաղերով որ ման կու գան, մարդ դրեք, թող շերփով հետևներից ման գա, էլի, հետևներից երթա, ու լսե այն հայհոյանքը, այն անեծքը, ինչ որ կու տան։ Դուք գիտեք, տես քաղաքը մոռացել, հա, էմա Պալյանն ով է եղել, կամ մյուսն ով է եղել, հակկե, զուկվե, զարդարվե, վարեկիցում ես հարստությունը կթափի այսօրվա դրությամբ, տոկոսի տակ ժամանակին ճռռացող են, այսօր սաղ, էլի ժողովուրդ նայեք մենք ինչ կապրինք, ընտրեք մեզի, մենք էլի լավ ապրինք, դուք էլ նորից կրկռացեք, ինչպես կրկռում էիք, այնպես էլ տաջ չկրկռացեք։ Մի քիչ ամոթ ունեցեք, էլի։ Հա, այս երկու օրը մի հատ էլ այդպես բան միջադեպ եղավ, հետաքրքիրը գիտեք որն է, որ ձեր թիմը իրականության հետ զգացողությունը կորցրել է։ Քաղաքը զիբլի մեջ կորած, Սարիկս, մեր Սարիկն է, ձեր Սարիկն է, քարոզարշավ կենեք, քսի ես կու գամ ձեզի կփրկեմ, մկա ես կու գամ ձեզի կփրկեմ։ Նայես դու կողքից սկսես։ Вы что, товарищ? Կինո հոկտեմբերի շտապ նորա կուզե բացե, կսեն դե ամոթ է էլի կինո հոկտեմբերն է, կսե յա, ինչ որ Վարտան Ղուկասյանը կրնար ժամանակին բացել, ես չեմ կրնա։ Ախիջդ մեռնի։ Դու ուր, Վարտան Ղուկասյանն ուր, մի հատ եմ կալիբրների նայե, մի հատ եմ նայե ով ով է, ինչ խոսես։ Ուրեմն մեզ քանի վախտը անընդհատ կանդրադառնան այս ազգային ժողովի գորե պատգամավորներն որ դարել են ինչ որ փոխանակ ազգային ժողովում հարց քննարկեն, հարց տան առաջ, այնտեղ լուծում տան, եկել էր տարածքային կառավարման նախարարը, փոխանակ տանեին ճամփեն ցույց տային, լուծում գտնեին, սաղ լծվել են սարի քարոզելով։ Դու պատկերացրեք ժողովուրդ, 99 հոգանոց ցուցակ է, բայց ձեզ հավաքելու համար ընկել են փողոց ազգային ժողովի պատգամավորները, մարզպետը, լավ է, ամոթ է։ Կարեն Սարուխանյանը։ Կարեն ջան, դու հիմա անում ես հոգուցս ինչ կուզես, ցավդ տանիմ։ Էս Կարեն Սարուխանյանն են դոր անդրադարձել էր Մարտուն Գրիգորյանին։ Չեմ ուզում անդրանամ, ինչ կսել, ինչ չեսել։ Օրինակ, Կարեն ջան, ժողովրդի մոտը հարցը կա, կսե, չէր կնա այդ հարցերը Մարտունին ազգային ժողովում տար։ Նոր երկու իրար հետ խոսային, կսե, չէր կնա ազգային ժողովում հարցներ, կսե, չէ, այնտեղ դուխը չէր երեք։ Ավլը դիկ մեկը, պրոստը սել էին, որ բանը Կարենը նորմալ տղա է, բան, դեսկում ինքով, բայց լսեք, ասենք, դուք լեննագանցի եք, թե չէ, էլի, կուզեմ ճոգել պրոստը, լեննագանցի եք, թե չէ։ Այն Մուշեղ Մուրադյան կար է, մարզպետը նախկին։ Ես քու թասիբիդ մեռնիմ, Մուշեղ։ Հարար եղնի քեզ։ Հանին մարզպետի գործից, չի խառնվի մեջ բանը, կա, չքաշել է իր համար, կսե, դե մե ախպեր ջան, հանի կնձի։ Ուրեմն մարդը, Կարեն Սարուխանյանը, ով որ էս ցուցակում առաջի համարն էր, ու չգիտես ինչ մանիպուլյացիաների շնորհիվ, Primaries-ի, Viber-ի շնորհիվ ստեղ հայտնվավ Մեմենձն Սարիկ Մինասյանը։ Իսկ Կարեն Սարուխանյանը ընկավ 97-րդ տեղը, ժողովուրդ ջան, 97-ը։ Սարուխանյան Կարեն Հակոբի, ծնված 20.08.1976 թվական, սեռը արական։ Քաղաքացիական պայմանագիր, կուսակցություն։ Ուրեմն գիտեք, ու էս Կարենն այսօր էս բուկլետները ձեռը ազգային ժողովի պատգամավոր, Սարիկի բուկլետները կբաժնի։ Կարեն ջան, քիչ եմ թասիբ, նամուս կա, թե չկա։ Լավ, ժողովուրդ, ազգային ժողովի պատգամավոր տղա ես։ Միակ տղեն ես, ով որ Նիկոլի հետ հեղափոխության ժամանակ Հարուն է թափեշկա, գիտեմ, քո քթից էլ Հարուն եկի։ Միակ տղեն ես, որ առաջի համարն էր, հանին թաբլին դուս, անունը դրին օրը Արտուրը կսե դու պլան քաշես, տարան ինչ որ անալիզ տվին, չտվին, չգիտեմ ինչ երեցի, քեզի քծին ցուցակից դուս, դու ելել ես այսօր, բուկլետ կբաժնես, խղճերդ մեռնի։ Մի հատ եմ ազգային ժողովի պատգամավորի ստատուսը հասկացեք ինչ է։ Լավ, էլի տղեկ, թասիբներ դուրանիկ է։ Կնայեմ մեղքս կուտա ձեզի։ Նայեմ կսեմ լավ։ Էս Սարուխանյան Կարենը հələ որ չէին գցեն գցերի Սարիկին դժվար թե բարև տար։ Իս ինչ կկատարվի, այսօր Սարիկի համար տասով կա կենես, ընկեր ջան։ Այս փողերից խոսացինք, չէ՞։ Մարզպետներն 2 միլիոն, համայնքապետերը 1 միլիոն 700 հազար։ Օխ, Նիկոլ Փաշինյան, ուրեմն, եթե չգիտես, Գյումրին ունի Սայաթ Նովա, Կիրովի տար։ Այսօր մի հատ մարդ էր մոտեցել, կսա, կսեն չես կա Սարիկ զարգի չորս կողմը, կսեմ դե ճանաչելիության խնդիր ունի։ Այդ մարդուն չեն ճանաչել քաղաք։ Լևոն Բարսեղյանն է Պաբեդայի սադի մեջ, ես ոնց փոքր-փոքր բաներ է տնկել։ Լավ ժողովուրդ, քիչ եմ կա մես մարդկային, չգիտեմ, արժեքներ, ինքնասիրություն, ինչ կենեք։ Ուրեմն սաղ Սայաթ Նովան, բիլբորդերը փոքր, Սարիկ Մինասյանի նկարներն է։ Չգիտեմ ինչ է խոստացել, ինչ չի խոստացել, որ այդ ռեկլամնի ագենտները ինչ որ բոնուս պիտի ունենան, որպես սաղին հանին, Մարտունին, Գրիգորյան հանին, չգիտեմ, սաղին հանին, սաղ Սարիկ է։ Քաղաք որ գքելես, Սարիկ է։ Ուր կդառնաս, Սարիկ, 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 անունը դաժե սուս պիտի տաս։ Այստեղ ու ամենավատ կողմն է, գիտեք որն է, ժողովուրդ, ես իրականությունը կսեմ։ Ուրեմն Սամսոնյան Վարդգեսի հետ ավելի շատ կռիվ կու տայ նախկին Բալասանյան Տաշիկի քաղաքապետը։ Բայց այնտեղ տղամբ կար, տղամարդ կար։ Ինչքան եք ուզես վատաբանեմ, ասենք, խոսաբան։ Երբ որ ա կտեսներ ինքնցին ամենաթեժ վախտ, որ ես առավոտ կզարթնեի, կճվայի Վարդգես, իրկունը կսեի Վարդգես, այն ամենաթեժ վախտը Վարդգես նոր դեմս կելներ։ Կու գար ձեռը սխմեր, կսեր՝ բարև Արտուր ջան։ Ինչ ես, ինչ կուզես որ լար նայեմ ինչ է եղել։ Այսօր կինոօկտեմբերի դուռը կայնած, այդ ՔՊԻ ակտիվիստների հետ քիչ մես խոսակցության մեջ ընկանք, էսի կու տային, как раз էս բրոշյուրը կու տային, պրոստը տարրական կուլտուրա ունիմ, չգցի փողոցը կամ զինքի վեդրոն, բերի տուն, ժամանակը պետք ու կա։ Ուրեմն այդ պահին Սարիկը դուրս եկավ, չէր կնացի չտեսներ, որովհետև նախ բարձր տոնով կխոսայինք, երկրորդն այդքան փոքր չենք էլի։ Օրո էդ ինչ փախնել փախավ։ Ընկեր ջան, ես մարտակեր չեմ, տեղություն ունեցեք կդորը։ Չի կարելի։ Սարիկ ջան, ես քեզ խոսք կու տամ, ամսու 25-ին, ամսու 30-ին, երկու հատ ատոմային ոմբ կտրակցնեմ։ 25-ինը կթուլցնեմ էլի, բիդոնը ոտների տակի, բայց ամսու 30-ինը խոսք կու տամ, որ Նիկոլը կհասնի Լեննագան, Ու այդ ձեր պարտության համար դուք սաղդ պատասխան կտաք, որովհետև Նիկոլը կհասկնա, որ ծերից ծեր սաղդ խաբել եք Նիկոլին։ Ես Դավոյի հետ բեբ հարցում եմ համաձայն, որ ՔՊԻ Գյումրու թիմը, ու вообще Շիրակի մարզի դավաճան կառույց է։ Էն Արտյոմ Թումանյան բուկլետը չկար, նիկեր, ես բուկլետները վերցրել եմ, որ ուսումնասիրեմ ծրագրերը, շուտով ծրագրերից կսկսենք խոսալ։ Էն Արտյոմ Թումանյանն էլ, ուրեմն, խեղճ տղուն բիլբորդի տեղ դաժե չեն տվել։ Ժերեբյովկի ժամանակ այդ կուսակցությանը բիլբորդի տեղ չեն տվել։ Լեննագանցի խնդան կգսեն Նիկոլը Ղարձումի նկարից վախենա, գսել է հանկարծ տնեք Լեննագան կամ կարող է ուշքս անցնի վարը կդիմի։ Էս ինչ կկատարվի։ Ամենայն հարգանքով բոլոր թեկնածուներին, ասել եմ, նորից կկրկնվեմ, բոլորիդ հարգում եմ, -1 ձևաչափով, այսինքն 8, 9-ից -1, այսինքն 8 կմնաք, բոլորիդ մարդ տեսակը հարգում եմ, բոլորիդ հետ շփվում եմ, խնդրանքս, տղեկ զգոն եղեք, սրանք մեծ պրովոկացիա կպատրաստեն, շատ ուշադիր եղեք, այդ ռեյտինգ, մրեյտինգ, բաներին ուշադրություն մի դարձրեք։ Ես մենակ ձեզ կխնդրեմ, սաղիդ մեջտեղը ես կամ։ Հանկարծ այդ պրովոկացիաներին չտրվեք։ Լավ եղեք, մինչև վաղը։